Մեկնարկած աշնանային զորակոչի օրերին Հանրապետական զորահավաքականում կարելի է հանդիպել ոչ միայն ապագա զինվորների հարազատներին, այլև շատ հաճախ ոլորտի պատասխանատուներին։ Արդեն ավանդույթ է դարձել ազգային ժողովի պաշտպանության ներքին գործերի և մշտական հանձնաժողովի այցելությունները Հանրապետական զորահավաքականյան։ Մեծ առաքելության եք ձեր ջան, մեզ պաշտպանելու ձեր հայրենիքը, ձեր ընտանիքը, ձեր հարազատներին, ձեր բարեկամներին, հայրենիքի հանդորությունը և անվտանգությունը։ Կենտրոնական հավաքականի բժշկական հանձնաժողովի նախագահի ժամանակավոր պաշտոնակատար Հայկ Հովսեփյանի ներկայացմամբ զորակոչիկների շրջանում հիմնականում հանդիպում են սիրտանոթային հենաշարժական, նաև որոշ դեպքերում հոգեկան, հոգեբանական շեղումներ, որոնք հայտնաբերելուց հետո զինակոչիկները հոսպիտալացվում են։ Նկատունեցեք, որ մենք զինապարտության օրենքը մի կարևոր փոփոխություն ենք արել նախանցած տարի, որ եթե զինապարտության ենթակա զորակոչիկը հիվանդ է և տարեկետման իրավունք է տրվում, ապա նրա բուժումը կատարում է պետ պատվերով և ուրեմն պետք է հսկողության տակ դրվի առողջապահության նախարարության և զինկոմիսարիատների կողմից։ Ոլորտի պատասխանատուները հավաստիացրին, զորակոչի ընթացքում և հատկապես բուժզնման ընթացքում ամեն ինչ անում են կոռուպցիոն երևույթներից խուսափելու համար։ Նախարարության ղեկավարության ուշադրություն կենտրոնում, դրա համար մի քանի հանձնաժողովներ, դրա համար մենք ունենք նույն հենց բժշկականը մի քանի իրարից անկախ հանձնաժողովներ, ցանկացած օղակում մենք փորձում ենք մի քանի իրարից անկախ օղակներ ունենանք, որպեսզի հնարավորինս բացառվի նման երևույթները։ Այցելելով համոզվեցին, որ դժգտեր տեղում են, հասցնում են օրվանցածքի բոլոր զորակոչիկների քրության ենթարկել, լինում են հազվադեպ դեպքեր, երբ որ զորակոչիկը ջերմություն է ունենում, պահի կամ մրսատության, որտեվ մինչև այստեղ հասնելը զորակոչիկը արդեն նախորդ հետազոտված է, և պարզ է, որ միայն արտակարգ պայմանների բերումով, եթե ասենք ջերմության պատճառով կամ նոր ծակած հիվանդության պատճառով, նա հետ կարող է տրվել զորահավաքականից և լրացուցիչ հետազոտման ենթարկվել, որը որ տեղի ունի։ Լրագրողների հետ շփումը Հրայր Կարապետյանը անդրադարձավ նաև 2011 թվականի ընթացքում իրականացված մի շարք օրենսդրական փոփոխությունների, որոնց նշանակությունը ավելի կընդգծվի հետագայում։ Հանձնաժողովը ուշադրության կենտրոնում է պահում նաև խաղաղ պայմաններում զոհված ազատամարտիկների այն գործերը, որոնց իրավական լուծումից ծնողները դժգոհ են։ Մենք հույս ունենք, որ մոտ ապագայում ծնողների լիարժեքորեն պատասխան կտանք բոլոր տեսակի խնդիրների վերաբերյալ, և ի վերջո մեր խնդիրն է, որպեսզի նրանք համոզված են, որ առնվազն քննությունը արդար է և բոլոր մեղավորները իրենց պատիժները կրել են։ Կարեն Մանգասարյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն Այսօր։